Tamamdan sopris me una vez mekanizatsiya da elektrofikatsiya. Ուշ Թբիլիսի սասոպնո։ Մերը կանացելեպես իղա Պավլովսե։ Պավլովի Թբիլիսի Պավլովսե իղո Սամարցելո։ Դա կամանացելեն գորշի ուսավղովիս տեխնիկե սուպրոսած։ Ես ավտոբիոգրաֆիա միսի ծխորեբիս ծարսուլիա, դղես 81 էրդիցլիս մարտոխելա կալբատոնս բրծոլա գադերչենիս թույս ուծևս։ Միսի սարձեբո ծխարո միսի խանդաս բուլովա, պենսիարոմ էլիս ճանդրտելոբիս մտգոմարեոբիս գամո մեդիկամենտեպիս չեզենաս խմարտեպա։ Ամբոպսրմ գուլիս խմերի մեզոբլեպիս թանատ գոմա միստույս շիմշիրիս կան խսնա։ Պենսիս գանդա պեղակա մաչինը վեմա։ Հոնդա ծումին մե մաչուկ էլ կամեիխենը կայի կալովա մագրա, մամամից անեպեն լամես, սաճմելի շեմ ուակ կիտե։ Ամսաճմես որած խոպխոմ եմ, կամիգ է իմի դան մոտ անի սաճմես, սոբեսիտ են կամուգ սանելց, Աշվատղզ է ծաղամոս, շվատղզ է ծաղամոս։ Պատարը բինաշի մարդոց խորովս, ախլուն աթեսավեպի արխավս, կարդացուալեպիս շիշիտ կարս մուդամ խիատովեպս։ Վինախավ կապի կապի կես աչմերս է ծամարս է, աս ոս, սամաս ոս դա ծոցխմած իմանեցի ծամալի կամումի ծել են, աս է կարեպի խիացավ բեպո, խամե մեշինի է բեպո, թել խամե անդեպուլի մակ շուխի, առավին առամ կասպարդանան։ Ասակթան էրթատ միսի ճանվրդելովիս պրոբլեմ է բիցի մատեպս, էրթրո ուլադ մրավալ դավադեպաստան Սապուծուլիանիմ կուրնալովիս գարեշը ուծևս կամ գլավեպա։ Դիաբետի մակ պանքրիասի, սաճվերս վերջամ, կուչի սխլուլի մակ, կուչի լորձ ոշի մակ Արավեն արամ կալ ծամխման, արավեն արկավոչ, հետի ռավքնա, հեվո, տենձե պուլցվեղթե, կազձե պուլցվեղթե։ Ոտխմտտա էրդիտլիս խանդազմուլի կալբատոնիս, էրդադերթի գուլշամատկի վարի բատոնիս ուրապիա, իս մխուտտան Ուգոն է պածարաբավոշույս, սամուզախությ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